Բարեկամներ, բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլուսի պոսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի փոխնախագահ, հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Սամվել Նիկոյանը, պարոն Նիկոյան, շնորհակալություն, որ այսօր եկել եք։ Երևի երեկվալդի երեկվա իրադարձություններից հասկսենք, զինվորական շքերթ, տեխնիկայի ցուցադրում և այլն, դուք որպես քաղաքացի, հա, դուք գոհ եք այն իրադարձություններից, այն տոնակատարություններից, որոնք տեղի ունեցել երեք։ Շատ ուրախ եմ, որ հենց դրանից սկսեցինք, որտեղ անհասկանալի կլիներ, որ անցնենք մյուս հարցերին առանց այս կարևոր համապետական նշանակություն ունող հարցին անդրադառնալուց, եւ ես որպես քաղաքացի եմ ուզում պատասխանել, ես հպարտության օրեր եմ ապրել, անկեղծ ասած։ Հպարտության օրեր, հպարտ, որ ես հայ եմ, հպարտ, որ Հայաստան Հանրապետության քաղաքացի եմ, հպարտ, որ անկախ երկրի քաղաքացի եմ, հպարտ, որ այդ անկախության կերտման սերունդին եմ պատկանում։ Դա հպարտություն է, և անկեղծ ասած, Հանրապետության հրապարակում իհարկե զինվորական շքերթը, ռազմական տեխնիկայի ուժի ոգու ցուցադրումը շատ կարևոր էր, բայց անկեղծ ասած, եւ աչքի պոչով հետևում է նաեւ հանրությանը, հասարակությանը, որ հավաքվել է հրապարակի շենքերի տակ եւ դիտում են, եւ պետք է նրանց օվացիան տեսնել, այդ օվացիան, որ նրանք ողջում էին անկախության տոնը, զինվորական շքերթը, իմ համար դա ամենակարևորն էր դա։ Ես էլ զգացի երեկվա մթնոլորտից, որ ասենք երիտասարդների խմբեր են, որոնք բանկարկում են Հայաստան, հաստատ ոչ ոք նրանց ոչ ստիպել է, ոչ մի կուսակցություն չի ուղարկել իրանց, նրանք ինքնաբուխ ուրախանում են, այո, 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 եւ հրապարակում ուշ երեկոյան պարերը, վանկարկելը, ուրախանալը, եւ անկեղծ ասած, դրանց հետո ես մեկնել եմ Տավուշի մարզ, որտեղ այդ պաշտոնական առաջնության եմ մասնակցել, եւ նախագահի հրամանագրով պետական պարգևներ եմ ազնել մարզի համապատասխան մարդկանց, և նույն ինքնաբուխ վերաբերմունքը այնտեղ էր, երբ դալիճը դրսում այսպես առողությունից հետո, երբ մտանք դալիճ, որ այդ պաշտոնական մասը պետք է լիներ, այդ պարգևների հանձնումը, դալիճում տեղ չկար, պատերի տակ էին կանգնած, և ոստիկանները էլ մարդկանց թույլ չէին տալիս մտնել, որտեվ տեղ չկար։ Այսինքն այն սովորական, որ միշտ լինում է, դուք էլ գիտեք, մենք էլ գիտենք, որ հաճախ ուսուցիչներին կամ բան բերում են, նստում են, խոսում ենք նրանք, մի կերպ ծապ են տալիս և ուղարկում են, դա չէր։ Մթնոլորտը իրոք անկախության այդ տոնական տրամադրությունը կար, և այդ իսկ պատճառով միգուցե դա պրոտոկոլային ելույթ էր, և ես պետք է գրած հանդես գայի, դրել եմ մի կողքի, և համապատրաստից ինչ սիրտս այդ պահին ցանկացել ես, դա արտահայտել եմ դա։ Այ հիմա այդպիսի խոսակցություններ էլ կան, այ X-ը իրավունք ունի խոսել անկախության մասին, իսկ Y-ը իրավունք չունի, դուք այդ բաժանումը անում եք ձեր մեջ, թե չէ։ Անկեղծ ասած, ես չեմ ուզում դա անել, չեմ ուզում, ինձ չէլ հետաքրքրում, որ ենթադրենք 88-ից հետո, դե բոլորս դրա ժամանակակիցն ենք, որևից է մեկը դեմ էր անկախությանը, կամ չէր աջակցում, կամ չէր պայքարում, և այլ և այլ, դա պատմություն է արդեն։ Ես կարծում եմ, որ անկախությունը, քան որ բոլորս պետք է կերտենք, և բոլորս պետք է մեր լուման ունենանք, դրա համար բոլորը իրավունք ունեն անկախության մասին խոսելու, և կարծում եմ բոլորն էլ վաստակել են այդ իրավունքը, ով Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ապրում է Հայաստանի Հանրապետությունում, նշանակում է նա իր ապրելով, աշխատելով շենացնում է մեր երկիրը և անկախություն ամրապնդում, ուրեմն նա իրավունք ունի խոսելու։ Այսպիսի մի հարց ծագեց նաև մամուլում և սոցիալական ցանցերում ռուսական զորքի մասնակցության մասին, և նույնիսկ բախում տեղի ունեցավ ոստիկանների և դրադեմ բողոքոնների, պիտի մասնակցեր ռուսական զորքը, պիտի ասենք մեր պաշտպանության նախարարը դիմեր զրասպուտի տավարիշի, և այլն, և այլն, դրա վերաբերյալ ինչ կասեք։ Ասեմ հետևյալը, որպեսզի այդ հարցին պատասխանենք, մենք պետք է մեր ազգային անվտանգության ռազմավարությանը հետևենք, նայենք ինչի այնտեղ գրված։ Մենք այնտեղ հաստատել ենք, որ ռուսական, հայ-ռուսական ռազմական համագործակցությունը մեր ազգային անվտանգության բաղադրիչներից ամենակարևորներից մեկն է։ Մեկ, երկրորդը, ռուսական ռազմական բազայի գոյությունը Հայաստանում, կարծում եմ, բացարձակ մեծամասնությունը Հայաստանում ողջունում է, և գիտեմ, որ մեր անկախության, մեր ազգային անվտանգության, հետևաբար նաև անկախության երաշխավորներից մեկն է։ Եթե այդ ամեն ինչը գիտենք, գիտենք, որ ռուսական ռազմական բազան տեղակայված է Հայաստանում, և մեր անվտանգության համար մեկ-մեկ նաև հղում ենք հապ համաձայնագրերին, ռուսական ռազմականի գոյությանը, և այլ, և այլ, այսինքն երևույթը կա, իրականությունը կա, իսկ իրականության ցուցադրումից մենք պետք է խուսափենք,
Ես չեմ ասում, որ եթե ռուսական այդ փոքր խումբը չքայլեր, դրանից կտուժեր մեր համագործակցությունը, բայց կարծում եմ, եթե քայլել է, դա շատ նորմալ պետք է վերաբերել նաև դրան։ Եվ այսօր կարդացի, այսպես, կարծեմ պաշտպանության նախարարության մամուլի խոսնակն էր ասել, որ դա ընդունված է, նաև շատ երկրներում կա, և օրինակ բերել էր հայկական փոքր զինախումբը մասնակցել Իտալիայում պետական տոնի կապակցությամբ այդ ռազմական շկերտին։ Այսինքն դրան վատ չնայենք, մենք ռազմական համագործակցությունով պետք է հպարտանանք, որ ունենք նման ռազմական համագործակցություն, և վատ չնայենք, որ մեր բարեկամ երկրի ռազմական ներկայությունը Հայաստանում, նայենք աշխարհի հզոր պետություններին, Թուրքիան իր երկրում ունի ռազմական բազա, եվրոպական երկրներ ունեն ռազմական բազա, մենք ինչու պետք է խուսափենք և ինչու պետք է փաստը ցուցադրելուց ինչ-որ անարմար զգանք։ Իդեպ պետք է ասել, որ ընդդիմության առաջնորդը Մասկովսկի Նովոստի թերթին տված հարցազրույցում ասել է, որ 100%-ով ճիշտ էր և ռազմաբազա պահելը, և այդ ռազմաբազայի պայմանագիրը 50 տարով երկարացնել։ Այսինքն քաղաքական այստեղ ինչ-որ բան չկա, երևի կա ինչ-որ խմբերի ցանկություն, չգիտեմ։ Այստեղ ես համաձայն եմ ձեր տեսակետի հետ։ Իհարկե Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունքներ տեսակետը արտահայտելի քաղաքակիրթ է, որոնքի սահմաններում։ Ես դա ընդունում եմ, բայց մենք պետք է հասկանանք հետևյալը։ Եթե կա երևույթ, այդ երևույթը մենք ողջունում ենք և գիտակցաբար ենք մենք գնացել այդ համագործակցությունը ռազմական, ապա խոսքը մնում է գործող իրողությանը ցույց տալուն, հա, այսինքն երևույթը նորմալ է, լավ է, այդ դա ցույց չտան, կարծում եմ դա անլուրջ է։ Երկրորդ խնդիրը, որը ավելի քիչ է քննարկվում, բայց էլի շքերթի հետ կապված, ուզում եմ ձեզ էլ հարցնեմ ձեր կարծիքը, քահանաների այդ վաշտի անցնելը, նույնպես ասում են, որ քահանաները, ինչու պիտի քահանաները խառնվեն քաղաքականությանը և խոնարհվեն Սերժ Սարգսյանի առաջ։ Ես չեմ կարծում, որ նրանք խոնարհվել են Սերժ Սարգսյանի առաջ, և պետք ուղղակի հիշենք հետևյալը, որ մեր պատմության դժվարին ժամանակահատվածում մեր հոգևորականը եղել են զինվորների հետ։ Դա բոլորս հպարտությամբ ասում ենք, որ Սարդարապատի հերոսամարտի ժամանակ կաթողիկոսը չլքեց Էջմիածին, այլ ընտագարակացեց, ես ժողովրդի հետ եմ, և հպարտությամբ ենք դա հիշում։ Իսկ քահանան ինչու պետք է ժողովրդից, այդ թվում նաև ժողովրդի ծնունդը հանդիսացող հայկական բանակից զերս լինի։ Ուրիշ բան է, կարող ենք վիճարկել, թե արդյոք նրանք պետք է քայլեին զինվորականի քայլվածքով, արդյոք պետք է Հավսարի այդ զինվորական քայլվածքը, դա վիճելու հարց է։ Մեկը կարող ասել, որ նրանք պետք է շատ ազատ քայլեին, մեկը կարող ասել, որ դա հարգանք է եւ այլ եւ այլ, չէ՞ որ զինվորականը, որ մտնում է եկեղեցի, նա էլ եկեղեցու վարկագիծը խաչակնքվում է եւ այլ եւ այլ, տարբեր մոտեցումներ կարող են լինում, նրանց մասնակցությունը ես դրական եմ համարում։ Ընդհանրապես, որ քահանաները ամեն մի զորամասում պետք է լինի քահանա, հա, դա ճիշտ գաղափար է, թե չէ։ Ժամանակը ցույց կտա դա ճիշտ գաղափար է, թե չէ։ Դա պետք է նայել արդյունավետությունը, արդյոք արդյունավետ է, արդյոք կարողանում է զորամասում զինվորների մեջ կարողանալ հոգևոր արժեքներ մտցնել, արդյոք կարողում է միջանձնային հարաբերությունների վրա դրական այսպես ազդեցություն ունենալ, որտեղ բոլորսը գիտենք, մենք հասարակությունը ինչպիսի, ասենք, զինվորականներ է տալիս, ինչպիսի հումք ենք տալիս բանակին, մենք գիտենք, չէ, ինչ գաղափարներով, եթե նա կարողանա փոքր ինչ այդ մեղմել իրավիճակը, ուրեմն արդյունավետ եւ արդարացված է։ Հերոստատիտողների հարցեր, որոնք վերաբերում են բնականաբար ընթացիկ քաղաքականությանը, բայց լավ է, որ մենք սկսել ենք այս երեկվա իրադարձությունից, որտեղ դրա մասին ոչ ոք չի հարցում։ Դուք ձեր մեղքի բաժինը զգում եք այն մասով, որ մարտի 1-ի էջը փակվեց, նկատի ունեն երևի Եվրոպայի խորհրդի ոչ թե բանաձև, այլ զեկույցը համազեկուցողների, որը կարող է նաև բանաձև դառնա։ Եթե Եվրոպայի խորհրդի այսպես նախագիծը գտնում է այդպես, որ մարտի 1-ի էջը փակված է, նա համարում դիմեք նրանց, իսկ ես ուղղակիորեն իմ զեկույցում գտել եմ, որ այն երեք խնդիր է դրված հանձնաժողովի առջև, երկու մասով այն հիմնապատճառները, որ բերեցին մարտի 1-ին, և երկրորդը, ինչպես անել, որ չկրկնվի մարտի 1-ը մեր երկրում, այդ երկու հարցով իմ կարծիքով հանձնաժողովը իր հնարավորության աշխանով տվել է սպառիչ պատասխան։ Այսինքն այդ մասով ես համարում եմ մարտի 1-ի էջը փակված, դեռևս ասել եմ այն ժամանակ։ Իսկ ինչ վերաբերում է զոհերի հանգամանքով, հանձնաժողովը գտել է, որ հատուկ քննչական խումբը ունի անելիքներ
Եվ պետք է ինքը շարունակի այդ աշխատանքները այդ ուղղությամբ, եւ մենք առաջարկել ենք ստեղծել ազգային ժողովի մոնիտորինգի հանձնաժողով, Մարտի Մեգյան հանձնաժողով առաջարկել ստեղծել մոնիտորինգի հանձնաժողով, որը պետք է հետևեր մեր առաջարկությունների կատարմանը, ինչպես նաև այդ զոհերի հանգամանքների, զոհվելու հանգամանքների ուսումնասիրությամբ, ու հատուկնչական ծառայության կողմից կատարված աշխատանքներին, պարբերաբար դա զեկուցել ազգային ժողովում և հանրությանը, այդ մասով բնականի փակված չի կարելի համարել։ Եթե քանի որ խոսք բացվեց, այդ զեկույցում դուք էլ եք քննադատում, ձեր հանձնաժողովը ասում է, որ հիմնապատճառների մասին խոսելիս դուք ամբողջ մեղքը բարդում եք, ուրեմն ընդդիմության վրա, համաձայն եք այդ քննադատության հետ։ Այստեղ մի թյուրիմացություն կա, զեկույցը մտավ պարլամենտ այլ ձևով, պարլամենտից հետո դուրս եկավ այլ ձևով։ Ձեր այո, ես ասեմ ինչու։ Անկերծ ասած, մենք էլ գտնում էինք, նախորդ օրին քննարկում էինք, որ կարծես թե հղումները շատ միակողման են, շատ ավելի շատ հղում կա Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերին։ Չնայած դա կարելի է բացատրել, որտեղ հիմնականում այսպես մթնոլորտը շիկացման համար ընդդիմություն էր դրա, այսպես ասած, լոկոմոտիվը։ Իշխանությունը ընդհակառակ ուզում է ինչքան հնարավոր մեղմ գնալ ընտրությունների։ Դա ձեր կարծիքն է։ Այո, լավ, իմ կարծիքն է, դե բնականին ես իմ կարծիքն եմ արտահայտում։ Բայց երբ այդ ձեր թերթը հենց այդ օրը զեկույցը քննադատեց և հիշեցրեց, որ քաղաքում շրջում էին տեսահասկավառակներ, որոնց վրա շատ ոչ պարկեշտ արտահայտություններ կային առաջին նախագահի, նրան դանիքի եւ այլ եւ այլ, ես դա ամբիոնից զեկույցի ժամանակ ընդունեցի, որ դա այդպես է, հիշեցինք այդ սկավառակների մասին եւ ընդունելով դա համարեցի, որ այդ սկավառակները հանդիսանում են այլևս զեկույցի անբաժանելի մասը, և երբ նյութերը ամբողջությամբ արխիվացրել եմ, այդ սկավառակներն հետն եմ արխիվացրել։ Եթե որից է մեկը վերցնի հետագա իմ կարտա, և այդ սկավառակի միջին նյութերն էլ տեղադրի զեկույցի մեջ, մատչելի է, հա, այսպես ասած, այդ ամբողջ զեկույցը մատչելի է, հա, իհարկե, այդ զեկույցը իր սկավառակներով ամեն ինչով արխիվում է դա, հա, այդ սկավառակները գաղտնի չէ, Երևան քաղաքում տարածվում են, նոր բան չի, դա նոր բան չի։ Ուղղակի ուզում եմ ասել, եթե որից է մեկը ուզում է գնահատական տա 5 տարի հետո, 10 տարի հետո զեկույցին, ապա պետք է անպայման այդ սկավառակները համարի զեկույցի անբաժանելի մաս, որովհետև ես առաջարկել եմ որպես հիմնական զեկուցող և հանձնաժողովի նախագահ, և ազգային ժողովը հավանություն է տվել, այսինքն հանձնաժողովի զեկույցին պետք է դրանք էլ հետը, եթե դրանք էլ ես արդեն հավասարակշռություն երկու կողմի վրա հղումներ անելու ես մեջբերումներով առումով հավասար է, իսկ մեղավորությունը անկեղծ ասած դա շատ հստակ գրած էր մինչև դա, նույնիսկ առանց սկավառակների մեղավորությունը երկու կողմի վրա էլ դրված է, հանձնաժողովը հստակ ասել է, որ բերեց հասցրեց մարդ մեկի իրադարձությունները։ Ճիշտ ասած, ես որպես, ասենք, քաղաքացի ընդհանրում եմ, որ որևէ հանցագործություն, ոչ միայն Մարտի 1-ի, որևէ հանցագործության էջը փակվում է այն ժամանակ, երբ այդ հանցագործությունը կատարած մարդիկ կանգնում են դատարանի առջ և բանը դատվում են, այդպես չէ։ Իհարկե դա այդպես է, և ավելին դուք չասեցի, քանի մի քանի րոպե առաջ ես ասեցի, դա կարծում եմ այդպես է, բայց այստեղ մի խնդիր կա, մենք պետք է նայենք առաջ, թե ապրենք անդադ հետին թվով։ Եթե մենք ապրում ենք անդադ Մարտի 1-ի իրադարձություններով ու այդ տրամաբանությամբ, իմ մոտ վախ կա, որ նորից մենք կարող ենք գնալ ճանապարհով։ Դրա համար մենք պետք է շատ լավ հասկանանք, ինչը բերես դրան, և շատ լավ հասկանանք, ինչ չպետք է անենք, որպեսզի նույնը չկրկվի մեր երկրում։ Իսկ ինչ վերաբերում է դրան, իհարկե պետք է բացահայտվեն ում գործողությունների պատճառով է մահը վրա հասել, ում գործողությունների։ Ես այն ժամանակ նույնիսկ այսպեսի շատ ռիսկային միտք արտահայտեցի, որ օրենքի մեջ գրված է, որ ոստիկանությունը իր և քաղաքացու անձի և առողջությանը պաշտպանելու համար, եթե վտանգ է սպառնում, նա կարող է օգտագործել իր ձեռքի տակ եղած ամեն ինչ, ընդ ու մինչև հրազեն և այլ և այլ, ոստիկաններ, ուղղակի դու կարող ես, դու պարտավոր ես ապացուցել, որ դա արել ես օրենքի այս սահմաններում։ Հասկանալի, արդյունավետ եք համարում, էլի հերստատողնը, ԱԺ աշխատանքները գոհ եք պատգամավորներից, այնպես է ձևակերպել հերստատողը։ Անկեղծ ասած, գիտեք, նման գնահատական, որպես ես հնչեցնեմ իմ գործընկերների կամ այն ազգային ժողովի վերաբերյալ, որի փոխնախագան եմ ես, անկեղծ ասած, այնքան էլ պատշաճ չի, համաձայն եք,
Ուղղակի բոլորս էլ ուզում ենք, որ ազգային ժողովը լինի ավելի դինամիկ, ավելի կերպարը պատգամավորի համապատասխանի օրենսդիր մարմնում աշխատող մարդու կերպարի, և իհարկե կուզենայի, որ այնտեղ քաղաքական մտքերի բախումը շատ լիներ և լիներ օրինականության սահմաններում։ Շատ լավ կլներ, որ դա այդպես կլներ։ Եվ հաջորդ խորհրդարանը այդպեսին կլինի։ Իմ կարծում, ես կարծում եմ, որ այս խորհրդարանը նախորդ մտածելակերպի արտահայտությունն է, և կարծում եմ, որ երկրում դուք եք համոզված, որ բավականին բան փոխվել է մտածելակերպի առումով, և կարծում եմ, որ նոր մտածելակերպը կազդի նոր խորհրդարանի ձևավորման վրա։ Չգիտեմ, այդ իրավասու եք պատասխանել այդ հարցին, որ կուսակցությունն եք համարում իրական ընդդիմություն, իսկական ընդդիմություն։ Ես այն կուսակցությունների, ովքեր իրենց հայտարել են ընդդիմություն, նախ դասական առումով ասենք, կուսակցությունը, որը պարլամենտական է և կառավարության ձևավորմանը չի մասնակցել, քաղաքագիտական առումով նա ընդդիմություն է, պատասխանատվություն չի կրում իշխանության գործունեության համար, նա ընդդիմություն է։ Յուրաքանչյուր ընդդիմությունը ունի իր գործելա ոճը։ Ընդդիմություն կա, ասում են, եթե չես ասում, որ հանցագործ են, ավազակներ են, պետք է բոլորին կախել, գնդակահարել, ուրեմն դու ընդդիմություն չես։ Հա, ընդդիմություն կա մի քիչ այդ կախել, գնդակահարել կամ ավազակապետություն բարերից խուսափում է և կոնկրետ քննադատում է ոլորտներ, երևույթներ, չնա ցավոք սրտի հիմա ընդդիմությունը այսպես մի գործելա ոչ, ավազակապետություն, բոլոր ավազակներ են և այլ և այլ, երբեք հասցեական կոնկրետ փաստարկված քննադատություն չկա, ցավոք սրտի։ Ինչ է, ցուցակ են ներկայացնել, այդ թվում նաև դուք, որ բիզնես ունեք։ Այո, այո, և ես կարտալով այդ ցուցակը, անկեղծ ասած, այնքան վատ զգացի, ոչ թե նրա համար, որ նրանք ինձ են այդ ցուցակի մեջ գրի, ես վատ զգացի, որ մեր ընդդիմությունը սկսել է ծուլանալ և չաշխատել։ Վերջիվերջո իմ հարևանները, որոնք ապրում են Ջրվեժի, Մայակ թաղի, Երևանի վերջի շենքում, և նրանք լավ գիտեն ես ինչպես եմ ապրում, իրենց նման և այլ և այլ, նրանք դա կարտալով հաստատ չեն հավատա այլևս հակին։ Ուրեմն, մենք խոսում ենք անցյալի մասին, չէ, ով իրավունք ունի կամ չունի խոսել անկախությամբ, դուք կոմունիստ եղել եք և ինչ է կարել մինչև անկախությունը։ Ես կոմունիստ չեմ եղել, ես եղել եմ ազգային միացյալ կուսակցության ամենավերջի երիտասարդ անդամներից, իմ ընկերներն եղել են Կարխանյան Վազգենը, Մարկարյան Անդրանիկը, Զորաբյան Ռազմիկը, ես չթվարկեմ բոլորին, Մինասանգագիկ և այլ և այլ, բնականաբար ես չէի կարող կոմունիստ լինել խորհրդային պետության ժամանակ, երբ կար այդ կուսակցությունը, ընդհատակում գործում էր։ Եվ բնական է, համագործակցելով սկզբից զուտ անձնական շփումներ, հետո համագործակցելով, հետո դա ֆորմալ առումով այդ կուսակցության անդամ լինելը, ինքնին արդեն ինչ-որ բան նշանակում էր։ Ես հակված չեմ ինչ-որ պարծենալու, ինչ-որ ներկայացնելու ինձ, որովհետև կարծում եմ դրանք շատ համեստ են և որոցի մեկին դա չի հետաքրքրում։ Ուղղակիորեն, երբ սկսվեց ազատագրական շարժում, այսպես ասեմ 80-ականին, մենք ընկերներով սկզբից, երբ Լենին Պարծյան Գարբաչով կարկախոսը եղավ, հասկացանք, որ դա մեր կարկախոսը չի, և Լենինը և Պարծյան և Գարբաչովը չեն լուծել Ղարաբաղ հարցը, մենք զբաղվեցինք զինագործությամբ, և երբ մեր հաղթանակի թանգարանում տեսա մեր մինամյոտի մինը, որի այսպես ես ինժիներ մեխանիկ եմ, իմ գծածն էր և պատրաստած է, անկեղծ ասած ես հուզվեցի, 20 տարի այդ նմուշը կա, զբաղվել ենք դրանով զինագործությամբ և զենք զինամտերք հայտարարելով, փոքր ջոկատներ և այլ և այլ դրանով։ Դուք հենց անկախական էիք, այսինքն։ Այո, վաղը հակը հանրահավաք է անելու, իշխանությունը հուզվում է այդ առիթով, եթե չի հուզվում, ապա ինչու եք ճանապարհները փակում, որ ավտոբուսները մարզերից տեղ չհասնեն։ Անկեղծ ասած, ես չգիտեմ, հիմա նման բան կա, փակում են, որ մարզերից տեղ չհասնեն, դրանով իշխանությունը ինչ խնդրի է լուծում, կամ ինչի այդպես պետք է անի։ Մեկ, և երկրորդը այսպես ասեմ, հանրահավաքը դա նրանց իրավունքն է։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, ձմեռվից կամ վաղ գարնանից է սկսվեց այս դրական պրոցեսը, դրական փոխադարձ մեսիջները և երկխոսության կոչերը, և որ դա քիչ-քիչ սկսեց աշխատել, անկեղծ ասած ես հոգեկան գոհունակությամբ միշտ հրապարակավ, միշտ փորձել եմ պաշտպանել այդ պրոցեսը, որովհետև բոլորս էլ գիտենք, որ ոչ բոլորին է ձեռնտու քաղաքական գործընթացները, երբ գնում են նորմալ քաղաքակիր թունով,
ես բերեմ ընդդիմության հակի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքը, որ առաջարկում են շախմատ խաղալ, իսկ դուք քինգ բոքսինգ եք անում։ Բայց չէ՞ որ երկու կողմի քինգ բոքսինգները շատ լավ միմյանց հետ կարող են հասկանալ եւ համագործակցել եւ տապալել այս գործընթացը։ Մնում է երկու կողմի շախմատ խաղացողները, այսպես պայմանականորեն բաժանենք, կարողանան կամ ցուցաբերեն եւ այդ դրական process-ը, որ սկսել է մեր երկրում, որը փոխել է քաղաքական մշակույթը եւ փոխել է մտնոլորտը, կարողանան սա պահպանել եւ այս դրական մտնոլորտով գնալ նախընտրական փուլ, որը շատ կարեւոր մեր երկրի համար։ Արտահերթ է հերթական։ Բազմաթիվ անգամ ասել եմ, յուրաքանչյուր քաղաքական ուժ, որը ասում է արտահերթ ընտրություններ, դա իր իրավունքն է, բայց դա քաղաքական գովազդային քայլ է, որը նախապատրաստում է հերթական ընտրություններ, եւ նորմալ է դա։ Եվս մի հերոստատիտող Հարութ Տերղազարյանը, նա Լոս Անջելեսում է ապրում, հարցնում է, եթե իշխանությունները ազատություն և անկախություն սիրող մարդիկ են, ապա ինչի համար են փակել ամեկ պլուս։ Այդ ես չեմ հարցնում, այդպես որ չմտածեք ես իմ բանը։ Միայն ազատ խոսքը արգելելու համար իշխանափոխությունը կարիք կա, կարծում է Հարութ Տերղազարյանը։ Անկեղծ ասած, եթե հիմա դուք ինձ նույնիսկ առանց այս եթերի հարցնեք, թե ինչու չի գործում ամեկ պլյուսը, ես չեմ հասկանա ու չեմ կարողանա ձեր հստակ պատասխանել, հաշվի առնելով ան ինտելեկտուալ հնարավորությունը կամ գործելա ոճը, որ ամեկ պլյուսը ունի գոնե հիմա, հա, վերջերջը դուք ունեք հերարցակելու բոլոր հնարավորությունից օգտվում եք, փարկասում հիմա տեխնիկական հնարավորությունը թույլ են տալիս, որ ձեր ասելիք ասի, եւ դուք ասում եք, եւ ամեն դեպքում դուք ունեք ձեր լսարանը, չունենալը կապուղի, ես ճիշտ ասած չեմ հասկանում, ես անձամբ չեմ հասկանում, ուղղակի հակված եմ զուտ հիմա կրկնել պաշտոնական դիրքորոշում, որը ձեզ պետք չէ, ոչ էլ ինձ։ Շնորհակալություն պարոն Նիկոյան հետաքրքիր զրույցի համար։ Սամվել Նիկոյանն էր իմ զրուցակիցը, վաղը մենք բնականաբար նորից կհանդիպենք, տեսնում ենք։